Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, տեքստ էի պատրաստել Հայաստանի Հանրապետության այսօրվա մասին, բայց քանի որ շատ դժվար է չարձագանքել մեր գործընկերներին, տեքստը մեկ ուրիշ անգամ կկարդամ, բայց իմ պարտքն եմ համարում 1-2 կարևոր շեշտադրում անել։ Ուրեմն, սկսենք, պատիվ ունեմ դաշինքի քարտուղարից կամ նախագահից, պարոն Մամիջանյանը ասում է, որ ինքը գլխարկ չի դնում, պարոն Մամիջանյան, գլխարկ դրեք, գլխարկից վնաս չկա, առանց վարանելու կրեք այն, հատկապես որ դրսում ձմեռ է։ Հուսամ նաև այն ձեզ կսազի, մտավախություն ունեիք, որ հնարավոր է չսազի, ասեմ նաև, որ գլխարկի առաջնային ֆունկցիան սազելը կամ չսազելը չի։ Այստեղ պարոն Ավետիսյանը ասում է, որ մենք իբր չենք իրականացրել մեր ծրագրերն ու օրակարգերը, հատկապես սոցիալական ոլորտում, անկեղծ ասած հասկանում եմ, որ նրանք ստիպված են սիստեմատիկ եւ մեթոդաբար մոռանալ իրենց օրակարգերի մասին, բայց այստեղ փոքրիկ հիշեցում անեմ, ուրեմն 21 թվականին, երբ մեր ընդդիմությունը եկավ արդեն ազգային ժողով, նրանք պատերը եւ բարձրագործ հայտարարություններով, այսպես ծածանելով հնարավոր բոլոր դրոշները, ասում էին, որ իրենք մի օրակարգ ունեն եւ այսօր չէ վաղը, մյուս օրը ժամը 5-ին, 15 րոպե հետո ամսվա կենտ օրերին իշխանությանը հեռացնում էին ազգային ժողովից եւ առասարակ իշխանությունից։ Ինչպես տեսնում ենք մենք այսօր այստեղ ենք, բայց ընդդիմության շարքերը կարծես թե քիչ-քիչ նոսրանում են։ Եվ այստեղ մի հետաքրքիր բան կա, անկեղծ ասած չեմ հասկանում մեր ընդդիմադիրների այս խիզախությունը, համարձակությունը, չգիտեմ, դրանք իհարկե ճակերտների մեջ եմ ես ուզում դնել, բայց ես ուզում եմ ուղղակի հանրության ասել, որ երբ 2018 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եկավ իշխանության, ուրեմն միայն սոցիալական ոլորտում, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում 91 թվականից սկսած, երբ Հայաստանի Հանրապետությունը դարձել էր անկախ պետություն, 287 մանկատան սաների բնակարանի գնման վկայականներ այս նախարարությունը չէր տվել։ Յուրաքանչյուր բնակարանի գնման իրավունքը արժեր 6.3 միլիոն դրամ։ Հարց է առաջանում, այս ընդդիմադիրները, որ ղեկավարել են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը երկար տարիներ եւ մի քանի этаպով, ինչպես են իրենց թույլ տալի խոսեն սոցիալական խնդիրների մասին։ Հարգելի ընդդիմադիրներ եւ մասնավորապես Աղբան Վարդանյան եւ օրինակ Թադևոս Ավետիսյան, մանկատան սաների տներն ու փողերը ուր են, գուցե սրան պատասխանեք։ Պարոն Աբրամյանը չգիտես ինչու, որ քաղաքական որջով է տպավորված կամ որ որջին են ամեն օր նրանք զոհաբերություն մատուցում, անկեղծ ասած չգիտեմ, գուցե պարոն Աբրամյանը նոր է կարդացել Մոնթեսումայի դուստրը եւ շատ տպավորված է որջերով, բայց ասեն, որ մեր քաղաքական ուժը որջդ չունի, մենք ունենք քաղաքական առաջնորդ, ով Հայաստանի Հանրապետության վարչապետն է նաեւ։ Այստեղ խոսում են, որ Հայաստանի Հանրապետությունում չկա խոսքի ազատություն։ Ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետությունում կա խոսքի ազատություն, ուղղակի Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր պրոբլեմ ունեն այս իրավունքի հետ եւ նրանց խնդիրը պետք է հնարավորինս առնչել հենց այդ օրենքի հետ։ Իսկ Տիկին Գյուրեղյանին, գիտեմ, որ ժամանակս լրանում է, Տիկին Գյուրեղյանին մի բան կասեմ, Տիկին Գյուրեղյանի եւ Տիկին Գալստյանին։ Տիկին Գալստյան եւ Տիկին Գյուրեղյան, դուք գիտեք Հայաստանի Հանրապետությունում տարբեր համայնքներում եւ մարզերում հայ առաքելական եկեղեցին ինչ գույք է սեփականացրել կամ անվարձահատույց ստացել։ Օրինակի համար ասեմ, որ Չարենցավանում կաթողիկոսը անվարձահատույց վերցրել է, ավարտում եմ, պարոն Ռուբինյան, Կինոյի տունը։ Հիմա ուզում եմ հարց ուղղել։ Կինոյի տանը Կտրիշ Ներսիսյանը ինչ ֆիլմ է ուզում ցուցադրել։ Գործակալ 004-ը, որտեղ խոսվում է Գեղարդի գողության մասին, թե Արշակ Սրբազանի մասին ֆիլմերը։